Բարև ձեզ, մի քանի հարցի կպատասխանեք։ Սա տարեվերջյան վերջին պատարագն է, սակայն ինչպես նկատում ենք, Կտրիչ Ներսիսյան դեռ չի շտապում հեռանալ։ Ձեր կարծիքը։ Թող հեռանա։ Ինչ եք կարծում, ինչ պիտի լինի, որ նա հեռանա։ Մի հատ քարտը փնկել սատկացնեն։ Վարչապետը դեմ է այդ տեսակ գործողություններին։ Բա ինչ անենք, լավ, մենք եթանք անենք։ Դե, դուք որպես քաղաքացի ինչ եք կարծում, այսքան պատարագներից հետո, ԱԱՑ բացահայտումներից հետո, որ իր եղբայրը ՊԱԿ-ի գործակալ է եղել, Դավիթ ջան, մի երկու բառ ասա։ Որ ինչ ասում, դու թող հեռանա, էլի, ինչ էլ ամոթ ա պետք է։ Դե, պետք է Փաշինյանը հեռացնի։ Ես այդպես եմ կարծում։ Դուք տեղացի եք։ Եվ կխնդրեմ նաև ձեր քահանայի մասին, Տեր Սմբատի մասին ձեր կարծիքը։ Մեր քահանան լավն է, շատ լավն է, ամեն կիրակի պատարագ կա, պատարագ կա, իմ թոռները բոլորը մասնակցում են այս պատարագին, ոչ միայն այսօր, մշտական, ամեն կիրակի։ Քանի որ Կտրիչ Ներսիսյանի մոտ արդեն սովորություն է դարձել, որ վարչապետի մասնակցությամբ որ քահանան պատարագ է անում, կարգալույծ է անում, ինչ եք կարծում, չկա այդ մտավախությունը, որ Տեր Սմբատին։ Չէ, չկա։ Կաջակցեք նրան, եթե կարգալույծ անի։ Այո։ Բոլորով։ Բոլորով էլ աջակցելու ենք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։